vin, asta cam fi o loc de fie de pe m-am văzut ce am văzut. Պարբանության, կարող ենք ասել պետական հովանավորչությամբ է տեղի ունեցել դա, պետական հովանավորչությամբ։ Պատասխանեմ, ես կարող եմ համաձայնի անունից ցույցել 2018 թվականի մայիսի 18-ին։ Բարձրացնում են բանը ոչ մի քիչ։ Սա նաև ավելի ծերացնում է դա մեջտարի է ստանդարտ։ Ձեր եկավ, ինձ նաև ավելի ծերացնում է դա մեջտարի է ստանդարտ։